Ապրիլի 7-ին ժողովի ներկայացրեմ օրինակից, որը վերաբերում է այս ժողովի կանոնական օրենքի մեջ փոփոխությանը, արկածած պարգամավորների նկատմամբ, ովքեր որ մեկամյուսի փոխարեն քվյարկել էին, այդ նախագիծը ստացել են Եվրոպի նախագիծներին կողմից այս 9-8 տարվա ընթացքում ներկայացված, որը ստացել է դրական եզրակացություն և գտնվում է փաստորեն երկրորդ ընթերցմամբ ազգային ժողովի օրակարգում։ Խնդրեի պարտավան տրամադրել, եթե կարգ օրինակ ինքը պատրաստվում դնել քննարկման, որպեսզի Թումրի, որովհետև արդեն շուրջ 1 տարի է պետք է Թումրի, բայց այս հարուրյակ դա հնարավոր է, թե ոչ։